Երեխաները պատրաստ էին և ազատությունը շատ մոտ էր, սակայն հանկարծ երեխաներից երկուսի միջև կռիվ սկսվեց։ Բա ուր է Սարգիսը։ Հրեն գալիս է։ Մի քանի վայրկյան անց Սարգիսը եկավ տղաների մոտ։ Որտեղ էիր։ Քո ինչ գործ է։ Ոնց թե ինչ գործն է։ Բա ինչ։ Մեկ էստեղ աշխատում եք, իսկ դու ման ես գալիս։ Բացերես ինչ է։ Տեսնում ես։ Զենը։ Թող թե չկխփեն։ Ում։ Խփի դրան Աշոտ, խփի։ Ուխ։ Աշոտը հարձակվում է Սարգիսի վրա և նրան սկսում են իրար խփել, իսկ Գագիկը հետևում էր։ Խփի դրան Աշոտ, խփի։ Շուտով Աշոտը նկատում է Սարգիսի գրպանից թափված բնդուկը։ Եվ դու պահում ես մեզանից։ Ախր մենք քեզ հետ բաժանել ենք շատ հարև, ամեն բան։ Իսկ դու։ Հա, իսկ թշնամի զով կերավ։ Թողավ մեկ իր հավա մտածի։ Շատ պետք է դեր շաքարը։ Հավաքի բնդուկը։ Սարգիսը ընկնում է և երեխաները բացականչում են։ Սարգիս։ Աշոտը կախվել է քնից և նայում է ներքև, որպեսզի վերցնի Սարգիսին, իսկ Գագիկը և Շուշիկը գնել են Աշոտի ոտքից, որ չընկնի։ Հրեն, դեպի առել թփի։ Կեթանի է։ Սաքո ջան, Սաքո, տղեկից հետ քաշեք։ Աշոտը հետ է քաշում և այդ միջոցով նայում է ներքև։ Սաքո, լսում ես, մի քիչ դիմացի։ Մեռնում եմ։ Դե որ մեռնեմ է ողջ է։ Այդ թե մի բար անել եք, հա։ Բավոն այդտեղ սովից մերնի։ Մի վախենա, նա սովից մերնողը չի, ինքն էր ասում, թող ամեն մեկ իր գլխի ճարը տեսնի, նա չներ հիմա գիրանը գծեր գնացել էինք, չես ասում Գագիկ։ Դե միջև չանենք իրեն, էստեղ չենք հրանա։ Ճիշտ է, մեր չովանների օրենք է, դե կուզնարի, բայց ինձ ուժը փորձանքից ազատի։ Գագիկ, դու շշիկ էստեղ փայտ կրելի, իսկ ես սովդալը կգնամ ձորը, ուսն այնտեղ բարենի հիմա մի բան ճարը։ Աշոտը երեկոյան Շուշիկի հետ նստած է Գագիկի կողքին։ Նա է գտած ջոջելով պարարն է կիսում, սակայն Շուշիկը տրտում է։ Մի քիչ ծանր է ստացվում, կդիմանա ոչ։ Շուշիկ Ամբողջ գիշեր Աշոտն ու Շուշիկը պարանից պարանին են կիսում, իսկ Գագիկն ու Անդալը հետապանում են իրեն ջարելով, որտանի կնավ Սարգիսը։ Ներքևից լիգնով տեսնում են։ Տղայք, հո չեք գնացեք, չէ։ Որոշ ժամանակ անց դեպքում սկսեց Սարգիսի ձայնը։ Ավտան, տղայք, էստեղ է, էստեղ ենք, էստեղ։ Համանոցյան բոլորով հավաքվեցին ժայռի մոտ, որտեղից Սարգիսը իրեր էր։ Մեծ դժվարությամբ սակայն կարողացան նրան բարձրացնել Աշոտի հյուսած պարանի օգնությամբ։ վերջապես։ Այնուհետև Շուշիկը կապեց Սարգիսի ոտքին ստացված վերքին։ Իրում էր անորոշ լռություն, սակայն շուտով սկսում էին հերթով բոլորը խոսել։ Ինչու Աշոտ, երբ որը ֆիլմ է, խախարում իրեր թանդապ է, Քնի։ աղ, ինչ է ծավում է, չէ, աղ, բա ինչու ես տնքում, մենակությունը արտարժան, հիս բան, իհարկե, իզուր չեն ասում, ես այրերն էլ մենակ չգին։ Դե հիմի ասեք, ինչն է աշխարհում ամենիսան բանը։ Հացը մի մեծ կտոնուսի հետ։ Եղ դու, ընկերությունը, իսկական ընկերությունը։ Երեխաները նույն երկրում նստած էին քարանձավում և մտածում են դուրս գալու մասին, սակայն կարծես հույսը ներքև էր մնում, հակի ուտելու մասին են մտածում։ Հասկանում ես, ես սոված եմ։ Դե վերջ դու, նստիր միտինգ կգա, իսկ դու, այդպես ուզում եմ դուրս գալ, ուր, դու նորից սկսեցիր, դե երբ ես մարդարնալու Սաքո։ Դու կարծում ես ես, չէ, ընդհակառակը։ Ինչն ընդհակառակը։ Տղեկ, ես երարաշատ մեղավոր եմ, ես գտել եմ պնդուկ սուրը պարեսից, և խաղցրել ձեզ, ես մա կգնամ ամբողջ կբերեմ, բոլորս կհերիքի, բայց ենտեղ հովանձնու արջն է, շատ էլ թե, ախր դուք նիկալ կտուկեցիք, դուք միշտ ելոքներն եք իրար, երկից, իսկ ես Կաց, դմբով, քեզ մնակով կթողներն են, եկեք, գնան բոլորս։ ինչ, հոխովազը, արջը, տղեկ ով գիտեն դեմ քամիս է գնացել, ինչ կասեք, գնան վերցնեք, գժվել եսի չէ, բավան հովազը գա, դեմ մոտիկ եկարնեք ու փախնեք, Լավ, բազեն գնանք։ Այսպիսով Սարգիսը ընկնեց մեղքը տղաների առաջ, իսկ վերջիններս նայելով նրան դուրս եկան նրա հետ նստի հետևից։
Եվ որ ամենակարևորն է, բոլորը հասկացան, որ ամենից թանկարժան աշխարհում դա ընկերությունն է, իսկական ընկերությունը։